Հայթույնջան, անգամ քրիստոնյաները գիտեն, որ մոլեռանդությունը մեղք է։ Այդ ուսմունքի մեջ գրքերում ասվում է, մոլեռանդությունը մեղք է, ինչը նշանակում է, ամեն ինչ պետք է ցես բռնես, ճիշտ ու սխալ անես, համոզվես ինքդ, ոչ թե տերտերը կամ որևէ քարոզի ճասի դու էլ ինչ ասեն է, լստես վազես հետև, չէ, պետք է ինքդ համոզվես։ Իսկ այտենց, որ ինքդ համոզվելու պրակտիկայի անցնես, պետք է անպայման գնաս հասնես մինչև Գրիգոր Լուսավորիչ ու հարց տաս, կարող է պատահի ես Գրիգոր Լուսավորիչի տրեխը նույն են օրհնված ռսիկի ռձվի սապո գնա, ու դրա համար բոլոր հիմքերը կան, որ այդպես մտածես, ոչ թե այդպես մտածես, հարց տաս, կարող է թե չէ, ասենք, մի հատ էլ հարց կտաս էլի, ասենք, այդ հարցից բխող, այդ ժամանակ, որ Գրիգոր Լուսավորիչը չոլերն ընգած եկավ, հասավ Հայաստանը, ընտրեց, մնացած ոչ մի տեղ չթողին, որ ընտրի, և չգիտես ինչի կաթոլիկ եկեղեցու, միակ ոչ կաթոլիկ սուրբն է, էլի ես տենց է չհասկացա ինչի հռոմում, ինչ որ է, այդ ժամանակ հայերը մուկ էին տեսնում, թե նոր էին առաջացել, դու գիտեք, մեծ մասը դե կարծում եք աշխարհի ամենահին ազգն են հայերը, ասենք, կամ քրիստոնեությունից առաջ մի 2000 տարի էլ կային, կրոն չունեին, աստված չունեին, հավատք չունեին, ապուշ էին, տխմար էին, ու ես իմ չգիտեմ, այլանդակ էին, վատ մարդիկ էին, այդ մեր նախնիկ, ու մեկ էլ եկավ մի հատ Լուսավորիչ, ու տենց մի անգամից փոխվեցին, ու ասեցին օրհնվի են Սահաթը, որ Գրիգոր Լուսավորչի օրհնված տրեխը մեր լիս աշխարը մտավ, հա, տենց հա, թե եկեք ուրեմ պատկերացնենք, որ հիմա է տենց մի բան գալիս, ու ընդ է թագավորի վալը խփում ա, ու ասում ա ինքն ա, կամ մի հատ ֆոկուսնիկ գալիս ա, մի հատ հիվանդություն բուժում ա, օրինակ գալիս ա Նիկոլի պաթոլոգիկ ապուշությունը, ինչ որ մեկը բուժում ա, Նիկոլը պայծառանում ա, ու ասում ա ինքն ա, ու սպարտադրում են այս կարանտիայի մեջ նստած վիճակում, ով չընդունի կրոնը, խփում են արունով, սերով, մերով, ոնց որ քրիստոնեությունն են արես, սիրել լիներես, ու մտցնում են, հիմա ասենք, եթե տենց մի հատ կրոն, կարանտիայի, կարոնայի կրոնը հիմա մտցրել են, մեկան փակել են, հռոմը փակել են, ասում են կարոնային աղոթեք բոլորը, թագին, կայսրին, թագով, ու նմտել եք ծակերը բոլորդ, աղոթում եք այդ նոր աստծուն, հիմա կարող են նստեք ու ասեք, այ բալա մենք բա ես 1700 տարի բուկ էինք տեսնում, ինչ էինք անում, որ ես մեզ սուրբ սրբերի, հայրերի, սրբերի, հայր սրբերի, սրբազանների, մեր մատը, բաներ գրողների ընդեղ, եսի մեզ, են, ու մեկ էլ գնացինք փակվեցինք, ուրեմ այդ սուրբ ջուրը, այդ խաչը, այդ մերոնը, այդ սախ հեչ, այս նոր կրոնն են բերես զորով մեր մեջ մտցնում, չէ, բնական բողոք կառաջանա ձեր մեջ, կասեք չէ, հետ են գնում աստծուն ֆլան, բայց հայր է, որ բերե քրիստոնեությունը տարածում այդ Լուսավորչիկը, նրանք այդպես բաներ չէին ասում, այս բաները պետք է մտածեք, հայր ջան, այս բաները պետք է մտածեք, ու հասկանաք էլի, որ այս ինչ որ ձեզ թվում է 1700 տարվա ես իմի ինչ, կարալի ընդամենը մի հատ կաբալ, որովհետև երկրի փլուզումն ու այս քրիստոնեությունը զուգահեռ է ընթանում մեր պատմության մեջ, հենց մտելա այդ պահից սկսած փլուզվում ենք մինչև հիմա, մինչև այսօր, և դրա մասին արժի որ մտածեք, սիրելիներս, ես